Երևանի քաղաքապետարանի եւ Իլ-դե-Ֆրանս տարածաշրջանային ինստիտուտի համագործակցության շրջանակում Դավթաշեն վարչական շրջանի առաջին թաղամասում 15 կետերում տեղադրվել է սննդի տեսակավորման համար նախատեսված կոնտեյներներ, որոնք Երևանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի թափոնների տեսակավորման վարչության կողմից հավաքվում են եւ տեղափոխվում ջերմոցատնկարանային տնտեսություն, որտեղ դրանք խառնվելու են հողին եւ հետագայում այդ հողախառնուրդը, այդ կոմպոստացված զանգվածը բերվելու է նույն բակային տարածքներ եւ պարարտացվի հողը։ Բնակիչները կարող են գրանցվել հատուկ հղումով, որը որ պատկերված է կոնտեյներների վրա փակցված իրազեկման պաստառներին եւ իրենց համատիրություններից ստանալ հատուկ թղթի տոպրակը, որը նախատեսված է սննդային թափոնների առանձնացման համար, ստանալ նաեւ պլաստիկ կոնտեյներ, որը իրենց հարմար կլինի բնակարանում տեղադրել, որպեսզի այդ թղթի տոպրակը արդեն կարողանան դրա մեջ տեղավորել եւ հետագայում այդ թղթի տոպրակով սննդային թափոնները կտեղադրեն բակային տարածքում տեղադրված կոնտեյներների մեջ։ Շատ կարեւոր է, որ բնակիչները հետևեն ուղեցույցին։ Մենք խնդրում ենք բոլորին, որպեսզի պլաստիկից չօգտվեն, պլաստիկ տոպրակներով չտեսակավորեն եւ չնետեն կոնտեյներների մեջ։ Դրանց համար հատուկ նախատեսված թղթի տոպրակներից օգտվեն եւ այս ամենին իրենք կարող են իրազեկվել եւ տեղեկանալ եւ կոնտեյներների վրա փակցված իրազեկման պաստառի QR կոդի հղումով անցնելով եւ տեղեկանալով համատիրություններից։ Կոնտեյներների վրա ամրացված են հատուկ կողպեքներ, որոնք որ ունեն իրենց վրա կոդ, որը բնակիչները կարող են ստանալ համատիրություններից։ Տեղադրված է այն նպատակով, որպեսզի այլ թափոններ չհայտնվեն կոնտեյներների մեջ, այնպես որ բնակիչներին նույնպես խնդրում ենք, որպեսզի տեսակավորելուց լինեն շատ սրտացավ, հետևեն ուղեցույցին եւ տեսակավորեն միայն օրգանական թափոններ։ Մեր կանաչ տարածքը կհարստանա հողով, կնվազի աղբավայրում հայտնվող աղբի ծավալը նույնպես։ Այնպես որ իրականում շատ կարևոր ծրագիր է եւ շատ կարևոր է, որ մարդիկ հետևեն դրան, ինչը հետագայում կարող է նաև ծավալվել եւ ընդլայնվել այլ բակային տարածքներում։ Մենք տեսակավորում ենք օրգանական թափոնները։